Թրամփն անձամբ է հետևել Եմենի հուսիների վրա ԱՄՆ օդային հարվածներին ու լրացուցիչ հրամաններ տվել։ Սա էլ հատված է Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում վերընտրվելուց հետո Թրամփի առաջին ելույթից։ Ես չեմ պատրաստվում սկսել պատերազմներ, ես պատրաստվում եմ կանգնեցնել պատերազմները։ Մեր իշխանության 4 տարվա ընթացքում չկային պատերազմներ, բացի նրանից, որ մենք հաղթեցինք իսլամական պետությանը։ Թրամփը պաշտոնավարում է արդեն մի քանի ամիս եւ արդեն պարզ է, որ բոլոր պատերազմները 24 ժամում կանգնեցնելու նախընտրական խոստումը կատարել չի կարողացել։ Ոչ ռուս-ուկրաինական պատերազմն է ավարտված, ոչ էլ աշխարհի մյուս հակամարտություններին է վերջ տվել։ Թրամփի հայտարարություններին ըստ էության պետք չի այդքան, ես կարծում եմ, լուրջ վերաբերվել, ինչ առումով։ Թրամփը իրավիճակի դերնելով հայտարարություններ է անում, նաեւ հետո դա փորձում է ներկայացնել իբրև իր բարի ցանկություն, ինչպես եղավ Ուկրաինայի պարագայում 24 ժամվա մասին, հետո ինքը ընդունեց, որ դա ուղղակի ցանկություններ է, այդպեսի վերացական էր ասել, առանց որևէ կոնկրետության եւ ինքն էլ գիտի, որ 24 ժամում դա հնարավոր չի կանգնեցնել։ Դոնալդ Թրամփը հրահանգել է վճռական եւ հզոր օդային հարվածներ է հասցնելու հուսիների ապստամբներին, հետո ընդգծել է, որ հուսիները Կարմիր ծովում գրոհային հարձակումներ են իրականացնում նավթի եւ վառելիքի բեռնափոխադրման աշխարհի կարևորագույն երթուղիներից մեկում։ Թրամփը լինելով գործարար չի կարողանում համակերպվել, որ հուսիները փակել են ըստ էության Սուեզի ջրանցքը եւ չեն թույլատրում, որպեսզի իսրայելական, ամերիկյան, բրիտանական, ֆրանսիական նավերը այնտեղ բեռնափոխադրում իրականացնեն եւ Սուեզի ջրանցքը ողջ ցավալով աշխատի։ Հուսիներն իրենց հերթին հայտարարություն են տարածել Միացյալ Նահանգներին եւ Մեծ Բրիտանիային մեղադրելով Սանայի ժողովրդի դեմ արատավոր ագրեսիայի համար։ Սակայն հայտնի է, որ Լոնդոնը կապ չունի շաբաթ օրը Եմենին հասցված հարվածների հետ։ Այդ մասին են վկայում նաեւ Թրամփի հայտարարությունները, որտեղ նա պնդում է Միացյալ Նահանգներն ինքն է հարվածների նախաձեռնողն ու հեղինակը։ Ես հուսի ահաբեկիչներին ասում եմ, ձեր ժամանակն անցել է, դուք պետք է դադարեցնեք հարձակումները, հակառակ դեպքում դուք կբախվեք այնպիսի դժոխային տանջանքների, ինչպիսին նախկինում չեք ապրել։ Եմենի շուրջ ստեղծված իրավիճակը քննարկել են նաև Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն եւ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Թրամփը կոչ է արել նաև Իրանին դադարեցնել հուսիներին աջակցելը, զգուշացնելով, որ Վաշինգտոնը Թեհրանին լիովին պատասխանատվության կենթարկի։ Իր հերթին Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին հայտարարել է, որ Միացյալ Նահանգներն իրավունք չունի Իրանին արտաքին քաղաքականություն թելադրել։ Ըստ էության այս հարձակումներն ուղիղ ակնարկ են Իրանին, նկատում է միջազգայնագետը։ Լավ գիտեն, որ հուսիների թիկունքում Իրանն է կանգնած եւ հերթական անգամ Իրանին են դնում վատ վիճակի մեջ, ինչպես եղավ Ալավիների պարագայում, փորձելով այս անգամ եւս Իրանին ներքաշել պատերազմի մեջ, քանի որ իրենք ուղիղ արձակազման Իրանի հետ գնալ չեն ուզում եւ չեն կարող ըստ էության այս պահին։ Խնդիրը դա է ներքաշել եւ նաեւ իհարկե ազդել Իրանի իմիջի վրա մերձավորարարքում նրա դաշնակիցների շրջանում։ Վերջին տվյալներով զոհերի թիվն անցել է 3 տասնյակը, վիրավորները ավելի քան 100-ն են։ Ամերիկյան կողմի տվյալներով հարձակումների հետևանքով սպանվածների թվում ապստամբների շարքում եղել են առանցքային դեմքեր, սակայն խմբավորումը դա չի հաստատել։ Նանե Հայրապետյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։